Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Հունիսի 16-ին Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում անցկացվեց Արևելյան գործընկերության տարածքային համագործակցության Հայաստան-Վրաստան ծրագրի ամփոփիչ համաժողովը, որի ընթացքում Հայաստանում և Վրաստանում 9 միջ սահմանային ծրագրեր իրականացրած գործընկեր կազմակերպությունները ներկայացրին իրենց ձեռքբերումներն ու արձանագրած արդյունքները։ Համաժողովի պաշտոնական բացմանը ողջույնի խոսքով հանդես եկան Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանը, Վրաստանի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարի առաջին տեղակալ Իրակլի Մարտկավան, Հայաստանում Եվրամիության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավարի տեղակալ Գրիգորի Ցուրիսը և Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանը։ Այնուհետև հյուրերը շրջեցին հայ-եվրացի գործընկեր կազմակերպությունների տաղավարներով, որտեղ ցուցադրված էին համագործակցության արդյունքները, համատեղ իրականացված ծրագրերը նորարական են միտված երկու երկրների համայնքների զարգացմանը։ Ծրագիրը տարածաշրջանային է, ծրագիրը Հայաստանի, Վրաստանի համայնքների միջև է և հասարակական կազմակերպությունների։ Մենք առիթ ենք ունեցել միջանկյալ արդյունքներ ներկայացնելու, հատկապես կազմակերպիչները նախաձեռնել են և դուք տեսաք ծրագրերի արդյունքների փոքր ցուցահանդես, որտեղ և հայ և վրացի մեր գոլեգաները ներկայացրել են ծրագրի ընթացքը և արդյունքը։ Արևելյան գործընկերության տարածքային համագործակցության աջակցության ծրագրի նպատակն է բարենպաստ պայմաններ ստեղծել Հայաստան-Վրաստան, Ադրբեջան-Վրաստան, Մոլդովա, Ուկրաինա և Բելարուս-Ուկրաինա տարածքային համագործակցության ծրագրերի իրականացման համար, հաշվի առնելով սահմանամերձ տարածքների յուրաքանչյուրի առանձնահատկությունները։ Այն նպատակ ունի նաև հզորացնելու տեղական և տարածքային իշխանությունների և ոչ պետական կառույցների միջսահմանային ծրագրերի համատեղ մշակման և իրականացման կարողությունները։ Այս նպատակի համար Եվրամիությունը հատկացրել է 12.5 միլիոն դոլար։ Մենք համագործակցել ենք Բոլնիսի լեզվի տուն կոչվող հասարակական կազմակերպության հետ, որի ղեկավարն է մեր սիրելի Իրման։ Հայ և վրացի երեխաները սկսեցին աշխատել հեքիաթների թեմայով անիմացիոն ֆիլմեր կատարելու համար։ Մենք իրանց սովորեցրեցինք տարբեր բաներ, որպեսզի իրանք կարողանային նկարային անիմացիոն ֆիլմեր։ Этот проект մեզ գրանիչնով սատրուդնիչեստվա դալ նամ վազմոժնս Միջսահմանային համագործակցության այս ծրագիրը մեզ հնարավորություն տվեց հանդիպելու մեր 5 գործընկերների հետ։ Իմ կազմակերպության գործընկերը Հայաստանում Էկոլորին է։ Մենք ընտրել ենք այս կազմակերպությունը, քանի որ մեզ մոտ Սամցխե Ջավախեթիում ևս ունենք անտառների պահպանման խնդիր։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող Հայաստան-Վրաստան տարածքային համագործակցության ծրագրերը մեկնարկել են 2015 թվականի սեպտեմբերին։ Ծրագրի նպատակն է խթանել տեղական իշխանությունների, համայնքների և քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համագործակցությունը, համատեղ լուծումներ գտնելու Հայաստանի Լոռու, Շիրակի ու Տավուշի մարզերի և Հայաստանի Քվեմո քարտի, Սամցխե Ջավախեթի նահանգների սոցիալական ու տնտեսական ընդհանուր խնդիրների համար։ Ծրագրի շրջանակներում հայ և վրացի գործընկերներն իրականացրել են 9 համատեղ միջսահմանային ծրագրեր, տեղական տնտեսական զարգացման, բնապահպանության և մշակույթի կրթության, սպորտի բնագավառներում, միջանձնային շփումների ոլորտներում։ Հայ-վրացական պրոյեկտի շրջանակում Ստեփան Ավանի Լոռե ակումբը և Ախալցիխայի կազմակերպությունը համատեղ ներկայացրեցին ծրագիր «Անտառների պահպանություն, արևային էներգիայի օգտագործում»։ Մենք ուզում ենք սովորեցնել բնակչությանը օգտագործելու արևային էներգիան և չօգտագործել անտառ, դրանով իսկ պահպանել անտառները։ Բացի դրանից մենք լուծում ենք մի շարք այլ խնդիրներ՝ սոցիալական խնդիր, բնապահպանական խնդիր, որովհետև արտանետումները դրանով կպակասեն։ Проект «Голоса молодежи» за развитие и сотрудничество. Երիտասարդության ձայնը հանուն զարգացման և փոփոխությունների նախագիծն ավարտվեց։ Այդ ծրագրի շրջանակներում մեզ հաջողվեց ծանոթացնել և համախմբել հայկական ու վրացական տասական դպրոցների։ Այս ծրագրում ներառված էին նաև ուսանողներ։ Համատեղ աշխատանքի արդյունքում այսօր արձանագրում են, որ ծրագիրը ստացված է։ Արևելյան գործընկերությունը Եվրամիության, Արևելյան Եվրոպայի և Հարավային Կովկասի 6 երկրների՝ Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի, Բելարուսի, Մոլդովայի, Ուկրաինայի հետ համագործակցության նախաձեռնությունն է։ Այն նպատակ ունի սերտացնել Եվրամիության և Արևելյան գործընկերության երկրների հարաբերությունները, խորացնելով նրանց քաղաքական համագործակցությունը և տնտեսական ինտեգրումը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Արցախում հունիսի 16-ին հակառակորդի կրակոցից զոհված Արայիկ Մատինյանը շնող գյուղից էր։ Արայիկը տան միակ առուզավակն էր ու ներ մեկ քույր։
հրապարակը պետք է շուտով զորացրվեր, նրա ծառայությանը մնացել էր 6 ամիս։ Հիշեցնենք, որ հունիսի 16-ին ժամը 18-ի սահմաններում հակառակորդ հաստոցավոր հակատանկային նռնական ետերից խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի պահպանության տեղամասի ուղղությամբ, ինչի հետևանքով մահացու իրավորումներ էին ստացել պաշտպանության բանակի 3 զինծառայողներ։ Ավակ դպրոցում վճարովի պարապմունքների հաճախող աշակերտների թիվը բավականին բարձր է, գրեթե յուրաքանչյուր երկրորդը վճարովի պարապմունքների է մասնակցում։ Հանրապետության 12-րդ դասարանցիների 60%-ը պարապում է կրկնուսույցների մոտ։ 2016 թվականին իրականացված ուսումնասիրության արդյունքում պարզվել է, որ կրկնուսույցների մոտ պարապող ավակ դպրոցի աշակերտների տեսակարար կշիռը Երևանում ավելի բարձր է 56.2%, մարզերում այն 38.3% է։ Յուրաքանչյուր առարկայի ամսական միջին վարձավճարը կազմում է 12.200 դրամ։ Այս մասին նշված է կոռուպցիոն ռիսկերի գնահատում և հանրակրթության ոլորտում հետազոտության մեջ, որն իրականացվել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ Transparency International հակակոռուպցիոն կենտրոն և Հանրային քաղաքականության ինստիտուտ հասարակական կազմակերպությունների կողմից։ Այսօր ավարտական դպրոցներում ավարտական քննություն են հանձնել 9-րդ ցիները։ Աշակերտների գիտելիքները ստուգվել է բնագիտական առարկաներից։ Կենսաբանության քննության ընթացքին համար 9 միջնակարգ դպրոցում հետևել է Էմմա Պետրոսյանը։ Ալավերդու Եղիշե Չարենցի անվան համար 9 միջնակարգ դպրոցում բնագիտական 3, կենսաբանություն, քիմիա և ֆիզիկա առարկաներից դասարանի բոլոր 6 աշակերտներն են ընտրել են կենսաբանություն առարկան։ Հարցերը թեև ուսումնական տարվա ընթացքում իրենց անցածից է, սակայն մի փոքր բարդ է, նշում են աշակերտները։ Հարցաշարը կազմված է 35 հարցից։ Ընդհանուր միավորների թիվը 40-ն է, անցողիկ է 8 միավորը։ Մյուս քննությունների համեմատ որոշ չափով բարդություններ կան։ Մենք ամիսներ շարունակ պատրաստվել ենք, բայց բարդություններ որոշ չափով կան, հարցերի անհասկանալիություն։ Ճանաչում եմ, բայց մի փոքր դժվար է։ Դպրոցի տնօրենը աշակերտների պատրաստվածությունը քննություններին լավ է գնահատում։ Քննությունների ընթացակարգում փոփոխություններ չկան, միայն բանավոր քննություններ են ավելացել այս տարի, ինչը տնօրենը դրական է համարում։ Ընդհանուր քննական կարգի մեջ փոփոխություն կա, մտցվել են բանավոր քննություններ, որը ըստ իսկ ովելի է, և հայոց լեզվի թեստային քննությունը փոխվել է փոխադրությամբ։ Հանձնում են բանավոր քննություններ հայ գրականությունից, հայոց պատմությունից և օտար լեզուներից, ռուսերենից, անգլերենից։ Եղիշե Չարենցի անվան համար 9 միջնակարգ դպրոցն ավարտող 6 9-րդ ցիներից ոչ մեկը ուսումը ավագ դպրոցում չի շարունակի։ Աշակերտների հիմնական ուղղվածությունը քոլեջներն ու ուսումնարաններն են։ Աշխեն Ալիխանյանն օրինակ պատրաստվում է ուսումը շարունակել Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում։ Պատրաստվել եմ 6 մի փոքր բարձություններ։ Կենսաբանություն առարկան 9-րդ ցիների նախավերջին քննությունն է։ Մնացել է միայն պատմություն առարկայի քննությունը, որը կայանալու է հունիսի 21-ին։ Ընդհանուր թվով 9-րդ դասարանցիները 7 քննություն են հանձնելու։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Շաբաթ օրը Օձունի մշակույթի տանը կայացավ Ալմաս Դեպիսկոպոսյանի Օձունի Եպիսկոպոսյան տոհմի ծագումնաբանությունը գրքի շնորհանդեսը։ Այդ նպատակով հավաքվել էին գրքի հերոսները, մի խումբ մտավորականներ ու հեղինակի հարազատները։ Շնորհանդեսն ուղեկցվեց Օձունի մշակույթի տանսաների երաժշտական կատարումներով։ Իր տոհմի պատմությունն ուսումնասիրելու առիթը գրքի հեղինակ Ալմաս Եպիսկոպոսյանի համար դարձել է հոր պատրաստած տոհմածառը։ Տոհմածառում պատկերված է 10 սերունդ, որոնց մասին գրքի հեղինակը սկսել է անհրաժեշտ նյութեր հավաքել 2009 թվականից։ Իր ազգակիցների հետ հանդիպմանը գրքի հեղինակը երկար է սպասել, ուրախ է, որ հնարավորություն ունի ավելի մոտիկից ծանոթանալու նրանց հետ։ Ճիշտ ասած, շատ ուզված եմ, գուցե չկարողանամ ճիշտ ձևով արտահայտվել։ Այսօրվան շատ վաղուց եմ սպասել, իմ հարազատների հետ հանդիպեմ, քննարկենք գիրքը, հյուրերս ու բարեկամներս ճիշտ ասած տարբեր հանգամանքների պատճառով մի մասը չի ներկայացել, բայց իրենց գալու համար շատ ուրախացել եմ։ Ալմաս Եպիսկոպոսյանը 18 տարի է ստեղծագործում է, սա նրա 3-րդ գիծքն է, որտեղ հեղինակն անդրադառնում է 18-րդ տարում Ղարաբաղի Խաչակապ գյուղից Օձուն գաղթած Եպիսկոպոսյան տոհմի միջուղի պատմությանը։ Տոհմի արմատները շատ խորն են, Ալմաս Եպիսկոպոսյանը իր ուսումնասիրությամբ հասել է մինչև 1800-ական թվականներ, մինչև այն ժամանակահատվածը, երբ Եղիազարի որդի Գրիգորը ամուսնանալով Ռիպսիմեի հետ 6 զավակ ունեցավ՝ Մարիամը, Վարդանը, Մակթաղը, Հովանեսը և Ղազարը։ Ղազարը 4 զավակ է ունեցել։ Տոհմածառում Ալմաս Եպիսկոպոսյանը Ղազարի որդի Գրիգորի ճյուղն է պատկերել։ Գրքում տեղ են գտել նաև հեղինակի այլ ստեղծագործություններ։ Այդ ստեղծագործությունները իմ գրքից են, իմ բանաստեղծությունների գրքից են, որը որ հոգևոր թեմայով է, նա եմ տեղադրել, ու մեկ էլ մի քանի հանելուկների գրքից նաև,
որ ավելի գիրքը ավելի կատարյալ լինի։ Գրքի շնորհանդեսին մասնակցում էր նաև գրքի խմբագիր Ռուբեն Հակոբյանը, ով նշեց, որ նմանատիպ գրքերը բազմաչարչար աշխատանք են պահանջում։ Սկզբից ճիշտ ասած մտավախություն ունեի, որ կարող են ագրել կազմել տոհմակարգ, որովհետև իմ օրինակից վերցնելով, երբ որ մեկը թե հավատորեն է նայում, նույնիսկ ասում է, թե ինչ հարածները եւ այլն, պատկերացրեք, որ մի մարդ ոչ մի բան չանի, մոտավորապես 2000 ընտանիքի զանգահարի, ասի բարև ձեզ, խնդրում եմ ասեք ձեր ընտանիքի անդամների անունները, գրի ու նորից ցածրի դրական։ Դա օրերի ու ամիսների աշխատանք է։ Աշխեն Մարուկյանը գրքի ընթերցողներից մեկն է, նշեց, որ իսկապես մեծ աշխատանք է կատարվել ու լավ կլինի, որ նմանատիպ գրքեր ավելի շատ հրատարակվեն, քանի որ յուրաքանչյուրի համար արժեքավոր է իր ազգի պատմությունը։ Ալմաստը կարողացել է հավաքել, դասդասել, կարողացել է 16-րդ դարից սկսած բոլոր ստեղծագործությունների ցելնելով տալ այնպիսի մի պատմություն, որը մեզ տանելու է ապագա։ Եվ ապագան պիտի լինի եպիսկոպոսյան տոհմի պատմությամբ, օձունի պատմության մի մասը, և պիտի օրինակ հանդիսանա բոլոր այն գրողների համար, որոնք ուզում են իսկապես պահել իրենց արմատները և ճյուղեր տա այդ արմատները։ Շնորհանդեսին մասնակցում էին նաև եպիսկոպոսյան տոհմի փոքրիկ ներկայացուցիչները։ Արևի շողը գրկեց փեթակին, ջրաջան մեղուն համբուրեց ծաղկին, մեղուն փոշոտվեց ծաղիկը արբեց, փոշի արբում խառնվեց մեկտեղ, դարձավ մեզ համար 1000 ցավի դեղ։ Ասա հավիկին նախշում, դու ես ճիշտ թե գոծուն, ես, չէ, ձուն, ձուն, չէ, ես, չեմ հասկանում ես այդպես, հանելու կեմ շտապես։ Տարիս ասաց արփի եկուն աղանց կթամի թազմածուն, տանլու խնձոր մաստամածուն, իզ ես տա ջանքի չել խաղամ, կատվի սանդի միջև ես գամ։ Իսկ հեղինակ այսքանով չի սահմանափակվում, արդեն պատրաստ է նաև նրա 4-րդ հանելուկների գիտքը, հովանավոր գտնելուն պես այն ևս կհրատարակի։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։ Ստեփանավան Ալավերդի ճանապարհին Յաղդան գյուղի հատվածում արդեն գրեթե մեկ ամիս է օրվա ընթացքում հարյուրավոր մեքենաներ են կանգառնում։ Ցորենի սովորական արտը վերածվել է Կակաչների դաշտի, որտեղ մարդիկ լուսանկարվում են հիանում բնության հրաշքով։ Վերջին շրջանում Facebook-յան ամենահայտնի լուսանկարը հենց այստեղ է արվում։ Ճանապարհի այս հատվածում կանգ են առնում գրեթե բոլոր ավտոմեքենաները, սակայն այստեղ լուսանկարվում են ոչ միայն այս հատվածով երթևեկողները։ Շատերը հարյուրավոր կիլոմետրեր են կտրում ու հատուկ այստեղ լուսանկարվելու համար Երևանից հասնում Յաղդան։ Կարմիր կակաչների ֆոնը հրապուրում է հատկապես նորապսակներին ու սիրահար զույգերին։ Կակաչների գեղեցկությունը գերել է նաև արտասահմանցիներին։ Ես եկել եմ Եկատերինբուրգից, բայց բաբշետը դե Հայաստանից ենք, Վանաձորից ենք, այդպես հատուկ եք եթե ուղղակի անցնում ենք։ Անցնում ենք, բայց հատուկ է գալը հնարավոր էր, ու սպասելի էր ու ցանկալի կարոտաց հայացքով։ Դե ու մենակ լորիում կարար սենց բան լիներ, դե համար շատ հպարտ ենք, շատ գեղեցիկ ա ու ինձ թվում ա այս պետք ա վերևից նկարվի, շատ սյուն կլինի, կող կկանաչ ու մեջտեղը կարմիր, սենց շատ գեղեցիկ կդիտվի։ Ճանապարհին մենք երգն էինք լսում, տղաներին նվիրված, կարմիր կակաչները, ու հանկարծ մեկի տեսանք, որ իրոք սա շատ բան ա, համընկնում ա, և դա Աստված, որ մենակ մենք հիանանք գեղեցկությամբ, ոչ թե հիշենք երգը կամ հուզվենք, շատ կուզենայի, որ պահպանվեր, բայց սրանք կյանքը գիտենք, որ կակաչների մի քանի օր ա, ու շատ մեր բախտը բերեց, որ այսօր հայտնվեցինք այստեղ, գոնե վայելեցինք այս ակնթարթը բնության։ Հայաստանի մասին ճանաչողական ֆիլմ նկարահանող կորեացիները ևս կանգառ ունեցան Կակաչների դաշտում։ Նկարահանումները Լոռիում շարունակվում են, իսկ ռեժիսորի ու հաղորդման ստեղծագործական խմբի համար սա ևս մեկ առիթ է հիանալու և իրենց երկրում ներկայացնելու լոռվա գեղեցկությունը։ Ведь у нас в Корее Armenia пока Մեր մոտ Կորեայում Հայաստանը հայտնի երկիր չէ, դրա համար մենք նախաձեռնել ենք մեր հաղորդման նկարահանումները ձեր երկրում։ Մեր հաղորդումը, որ կոչվում է համաշխարհային ճամփորդություն, օգնում է մեր քաղաքացիներին ճանաչել ու այցելել տարբեր երկրներ։
Լորվայս գեղեցիկ անկյունն անտարբեր չի թողնում նաև գեղանկարիչներին, կակաչներով ոգեշնչվել է նաև գեղանկարիչ Արմեն Հարությունյանը։ Դե ես ընդհանրապես լորիով եմ ոգեշնչվում, ինձ կակաչները, չկակաչները լարացրեց այդ ոգեշնչման այդ ամբողջ հմայքը։ Կակաչներ լորիում տեսել եմ, բայց այսքան, ասենց ինչ որ համատարած այսքան մի ամբողջ աշխարհ կակաչների առաջ անգամ եմ տեսնում, ճիշտ ասած, ու շատերն են նշում, որ առաջ անգամ են տեսնում։ Եվ շատ հետաքրքիր է, սա բնության երևույթա բնական, թե մարդու ձեռքն է կպել։ Այդ ես դա չեմ կարող ասել, որովհետև չնայած ասում են, հա, բնությունն է, սա մարդը ինչ պիտի այսքան ոնց ինչ մի խոսքով ապսուս եղանակը մի քիչ, բայց ոչինչ, ասում են, բնության մեջ վատ եղանակ չկա։ Եվս մի քանի օր ու բնության այս գեղեցկությունն այլևս չի լինի։ Դրա համար նրանք, ովքեր դեռ չեն հասցրել լուսանկարվել ու հիանալ այս տեսարանով, պետք է շտապեն։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Եվ եղանակի մասին, հանրապետության տարածքում հունիսի 19-ից 23-ը երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ կամուրջ գնացում։ Առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Այսքանը նոր լուրերի, սպասեք վաղը, ցտեսություն։